վարչապետ, ինչպես արդեն իսկ նշվեց, ռազմական գործողությունների դադարից անցել է արդեն իսկ ավելի քան 3 ամիս, սակայն Հայաստանի Հանրապետությունը շարունակում է ապրել ռազմական դրության պայմաններով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ բավականին ժամանակ առաջ, երբ որ այստեղ քննարկում էինք ռազմական դրության վերացման հարցը, նախ հանձնաժողովում գլխավոր շտաբի ներկայացուցիչը հայտնեց, որ կան որոշակի զորահավաքային և նմանատիպ խնդիրներ, որոնք պետք է լուծվեն կառավարության որոշմամբ։ Ընդ որում կառավարության որոշումը արդեն իսկ մշակված և ներկայացված է եղել կառավարություն։ Որից հետո այստեղ, այս դահլիճում, հարցի քննարկման ժամանակ, իմ քայլը խմբակցության մեր գործընկերներից հայտնեցին, որ ռազմական դրության վերացումը ընդամենը օրերի հարց է։ Ցավոք սրտի, անցել է արդեն ոչ թե մի քանի օր, այլ անցել է շուրջ 2 ամիս, եթե չեմ սխալվում, Հայաստանը շարունակում է ապրել ռազմական դրության պայմաններում։ Եվ այստեղից հարցեր. Պարոն վարչապետ, ինչու է մինչև հիմա պահպանվում ռազմական դրությունը, երբ է այն վերացվելու, արդյոք ռազմական դրության պահպանումը ունի քաղաքական շարժարի թե ոչ, և հարցի մյուս կողմը, ես լսեցի, որ 3 դուք անց եք կացրել խորհրդակցություն կապված ներդրումների ներգրավման հետ և կարևորել եք ինստիտուցիոնալ ներդրողների ներգրավման հարցը, ինչը իհարկե շատ կարևոր է և շատ ողջունելի։ Պարոն վարչապետ, եթե դուք լինեիք ինստիտուցիոնալ ներդրող, արդյոք դուք ներդրում կկատարեք ռազմական դրության մեջ գտնվող երկրում։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը կպատասխանի ձեր հարցին։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցի համար։ Բնականաբար ոչ արտակարգ, ոչ ռազմական դրության պահպանումը ինքնանպատակ չի կարող լինել, այսօր էլ ազգային ժողովում հնչող հարցերը, եթե ուշադրություն դարձնենք, վերաբերում են անվտանգային միջավայրին, անվտանգային միջավայրի հետ կապված խնդիրներին և համապատասխան լիազոր մարմնի ուշադրության գոտում է գտնվում հարցը։ Այն պահից սկսած, երբ որ հիմքերը կվերանան ռազմական դրությունը պահպանելու, որը կրկին կապված է անվտանգային միջավայրի հետ, անմիջապես ռազմական դրությունը կվերացվի կառավարության կողմից և ոչ որևէ քաղաքական ենթատեքստ այստեղ չկա։ Ինչ վերաբերում է ինստիտուցիոնալ ներդրումներին, կարծում եմ, ոչ թե ինքնին ռազմական կամ արտակարգ դրությունն է խոչընդոտում ներդրումներին, այլ կոնկրետ իրավիճակը, փաստական կազմը, որը ընկած է այդ ռազմական կամ արտակարգ դրության հիմքում։ Իսկ ինստիտուցիոնալ ներդրումների մասին խոսելիս, հիշեցնեմ Եվրոբոնդերի հաջող թողարկումը 750 միլիոն ԱՄՆ դոլարի շրջանակներում, պահանջարկը եղել է 3 միլիարդի շրջանակներում և կարծում եմ դա լավագույն ցուցանիշն է, որ այս իրավիճակը չի խոչընդոտում ձեր նշված ներդրումներին։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, նախ Եվրոբոնդերի օրինակը կարծում եմ տվյալ դեպքում տեղին չէր։ Եվրոբոնդերի տեղավորումը, ես խոսում եմ Հայաստանի Հանրապետությունում ինստիտուցիոնալ ներդրողներ ներգրավելու մասին։ Եվրոբոնդերը դա լրիվ ուրիշ աշխարհ է, դա միջազգային ֆինանսական շուկայում պահն է, կարող է լինել բարենպաստ, ոչ բարենպաստ, կարևոր է մակրոկայունությունը, մեր արտաքին պահուսների ծավալը, որ անվտանգության բարձիկ է, եւ այլն։ Ես խոսում եմ ռազմական դրությամբ երկրում ինստիտուցիոնալ ներդրողի ներգրավելու համար, ով որ պետք է գումար եւ գիտելիք բերի այստեղ եւ տնտեսական զարգացում ապահովի, դա մեկ։ Դրանք տարբեր բաներ են։ Իսկ ես պնդում եմ, որ ռազմական դրությունը ընդգծում է երկրում անորոշությունների եւ ռիսկերի ֆոնը ներդրողների տեսանկյունից։ Մյուսը, ինչ վերաբերում է փաստական հանգամանքներին, ես դրա համար ժամանակագրորեին և հերթականությամբ ներկայացրեցի։ Ասվել էր, որ կառավարության որոշմամբ պիտի խնդիրը լուծվի և նախագիծը ներկայացված է կառավարություն, որից հետո ասվել է, որ օրերի հարց է։ 2 ամիս է անցել, պարոն նախարար, ինչի՞ չի վերացվում ռազմական դրությունը։ Խնդիրը ինչու՞մն է, դրա համար շատ լուրջ հիմնավորումներ են պետք։ Այսինքն այդ անվտանգային և շատ լուրջ փաստարկներ, թե ինչու հնարավոր չի երկրի անվտանգային հարցերը լուծել առանց ռազմական դրության։ Եթե կան այդ փաստարկները, իսեր ասում, իհարկե պետք է պահպանվի, բայց մենք ուզում ենք լսել այդ փաստարկները։
Պարոն Խաչատրյան, կարծում եմ անվտանգային միջավայրին վերաբերող ոչ բոլոր հանգամանքներն են, որ կարող են ամենայն մանրամասնությամբ հրապարակվել։ Ես արդեն նշեցի, որ կառավարությունում այդ հարցը քննարկվել է և ապավինում ենք ոլորտի լիազոր մարմնի դիրքորոշումներին։ Ինչ վերաբերում է ներդրումներին, կարծում եմ անվիճելի փաստ է, որ արժեթղթերի միջոցով էլ է հնարավոր ներդրումներ ներգրավել և նաև տոկոսը չափը ռեկորդային ցածրն է ստացվել, կարծում եմ այդ առումով ևս մեկ անգամ պետք է կարևորել ոչ թե այս կամ այն դրության առկայությունը, այլ ինչպիսի միջավայր է իրականում, այսինքն որ հանգամանքներն են հիմք հանդիսացել ռազմական դրությունը հայտարելու համար, հիմա ինչ իրավիճակ ունենք այդ առումով, որտեղ ներդրողին փաստացի իրավիճակն է հետաքրքրում, ոչ թե այդ իրավիճակին տրված իրավական ռեժիմը։ Շնորհակալություն։